Ողնաշարային թեքումներ, որոնք առաջանում են մանկական տարիքում, եւ դեֆորմացիաները կարող են պահպանվել ամբողջ կյանքի ընթացքում ավելի խորացնելով թեքման աստիճանը։ Սկոլիոզը դա ողնաշարի ուղիղ առանցքից դեպի աջ կամ ձախ մեկ տեղում կամ երկու տեղում շեղումներն են, որի արդյունքում դեֆորմացվում է ուսագոտու դիրքերը, մկանների, թիակների արտափքումներ են նկատվում, կամ հնարավոր է կրծոսկրի դեֆորմացիաներ ու պտույտներ ողնաշարի առանցքի շուրջ։ Կիֆոզները դրանք ուսագոտիների առաջ թեքված վիճակն է, երբ կորությունը կուզի ձևով դուք տեսնում եք ձեր երեխայի մոտ։ Փորձեք առաջին իսկ նշանների դեպքում դիմել մասնագետների, երբ դեռ միայն մկանային խնդիրներ են եւ ջլային, չկա ոսկրային դեֆորմացիաներ։ Ամեն դեպքում անհրաժեշտ է ցանկացած տարիքում հետևել ողնաշարային մկանային տոնուսի, հետևել աճառային սկավառակների ճիշտ սնուցմանը եւ մկանային խմբերի գրագետ ձևավորման։ Կինեզիոթերապիայի շնչառական բուժական վարժությունների հատուկ ընտրված ծրագիրը, ինչպես նաև նորագույն ապարատային մեթոդներ հնարավորություն են տալիս ինչպես կանխարգելել, այնպես էլ վերականգնել կեցվածքը տարբեր տարիքային խմբերում։ Փոքր տարիքում ավելի հեշտ է վերականգնել մկանային տոնուսը և անցկացնել դեֆորմացիաները։ Մեծ տարիքում նրանք բերում են ցավային սիմպտոմների, օստեոխոնդրոզների, ողնաշարային ճողվածքների։ Աշխատեք ձեր մկանների ու ողնաշարի հետ ցանկացած տարիքում գրագետ ընտրված մեթոդներով։ Դիմեք մեզ, մեր մասնագետները կտան անհատական կոնսուլտացիա յուրաքանչյուրից։